Ադրբեջանի ուժային կառույցները Լաչինի ապօրինի միջանցքում ձերբակալել են Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին, երբ վերջինս փորձել է մեկնել Հայաստան։ Այս մասին 24+ հայտնել է Վարդանյանի շրջապատի ներկայացուցիչներից մեկը։ Սպասվում է, որ ավելի ուշ իրավիճակի պարզաբանմամբ հանդես կգա նրա կինը՝ Վերոնիկա Զոնաբենդը։ Թոգարմա Telegram-ի ալիքի ունեցած տվյալներով Հայաստանի ԱԱՑ և Ադրբեջանի ուժային կառույցների միջև պայմանավորվածություններ ձեռք բերվել, որ ադրբեջանցիները թույլ կտան Արցախից դուրս գալ Սամվել Բաբայանին և Ռուբեն Վարդանյանին։ Սամվել Բաբայանը հանգիստ դուրս եկավ ադրբեջանական անցակետով դեպի Հայաստան, իսկ Ռուբեն Վարդանյանին անմիջապես ձերբակալեցին, նշել է Telegram-ի ալիքը։